մինչև ներկայացում սկսելը, մի ժամ, երկու ժամ առաջ կարծեմ լուսերը ուղղել են, որ ներկայացումը լուսերը։ Ամեն ներկայացում իրա լուսերը։ Կուլիսները, կուլիսներն, ամեն կուլիսի առանձնները տարածություն կա, որը կոչվում է առաջի պլան, երկրորդ պլան, երրորդ պլան, չորրորդ, մինչև վեցերորդ պլան հասնում, որ լուսերով դերասանների հետի պլանը, հետևի պլանը, որ խաղան, իրանց վրա լուսերն հասնում։ Well, at its core, I think theater is the relationship between a performer and an audience. Առաջնահերթ ապրում բարձր հոսքերով։ Ever since Oscar Wilde wrote this play 100 years ago, there have been many interpretations. Առաջնահերթ թատրոնում բարձր խոսելն է արգելվում։ Թատրոնում շշուկով պիտի խոսեն, թատրոնում պիտի հարգեն ներկայացման զբաղված բոլոր դերասաններին, որովհետև թատրոնը ունի յուրօրինակ էթիկա, որտեղ պահելաոճը ավելի տարբերվում է առօրյայից։ Հանդիսատեսից պահանջվում է մաքուր պահեն թատրոնը, հարգել ներկայացում և դերասանին, և դրսից որևից է ուտելիքի տեսակներ, շշեր, գազավորված խմիչքներ ներս չբերել։ Մենք էլ փորձում ենք որպես հսկիչներ հնարավորինս տեղեկացնենք իրենց դրանց մասին, որովհետև ամեն դեպքում մեզանից է շատ կախված, անտեղյակ հանդիսատեսը պիտի տեղեկանա ներսում։ Ես միշտ երազել եմ թատրոնում տեսնել այնպիսի հանդիսատես, որ երեկոյան զգեստներով են գալիս, բարձրագույն կոշիկներով են գալիս, սենց բջնված, գեղեցիկ, մեր ջեմասրահը շատ գեղեցիկ է Հայաստանում, յուրօրինակ ջեմասրահներից մեկն է, այսպես ենք այս կողմ այն կողմ են գնում։ Ես միշտ երազել եմ այդպիսի թատրոն տեսնելու մեր թատրոնում համար։ Հարգելի հանդիսատես, ներկայացումը սկսվում է։ Խնդրում ենք անջատել կապի բոլոր միջոցները։ Հարգելի դերակատար, մեր ներկայացումը սկսված է։
Well, to quote William Saroyan, how can it be a show if nobody sees it? I think theater, or you know, performance in general, is the only art form where the audience is the other half of the equation. It's a show is incomplete without an audience. With their energy, with their focus and their level of engagement, they directly influence an actor's performance. Like, you know, they, like actors say, it was a good crowd, meaning that they were involved. And I mean, that's what an actor really needs to thrive, an audience member who is listening and into it. Թատրոն ներդաշնակություն, հանգստություն, այլ մոլորակ։ Ես չեմ հիշում, թե որ պահից եմ սկսել սիրել թատրոնը, քանի որ փոքրուց միշտ հաճախել եմ թատրոն։ Այդ իսկ պատճառով դու չի գալիս մի պահ, որ դու սկսում ես սիրել թատրոնը։ Դու դրան արդեն սովոր ես, փոքրուց հաճախում ես, և դա քեզ շատ հոգեհարազատ է։ Այսօր եթե լավ ներկայացում ա լինում, ապա մի քանի շաբաթ առաջ արդեն տոմսերը սպառված են լինում ու դու չես կարողանում տոմսը ձեռք բերել։ Դա ինձ համ ուրախացնում ա, համ տխրեցնում ա, երբ որ չես կարողանում ձեռք բերել, բայց ուրախացնում ա, որ ժողովրդի մեջ կա հետաքրքրություն թատրոնի նկատմամբ, կա ցանկություն թատրոն գնալու, մշակույթը կա։ Շատ կուզեի, որ մեզ մոտել նմանատիպ վերաբերմունք աճախելու, բայց հիմա մի քիչ աշխարհը շատ փոխվել է ու մի քիչ ավելի դեմոկրատ են մարդիկ դարձել, ավելի դեմոկրատական հագուստով են իրենց թույլ տալիս ներկայացումները, ինչի ինձ համար դրիվոր կմար է, եթե մարդիկ գալիս է վայելելու ներկայացում, շատ կարևոր չի ինքը պատրոններ պիտի կարողանա այնպիսի նյութ դրամատրի հանդիսատեսին, որ գրավի, հետաքրքրի, բերի, ցույց տա, որ թատրոնում այնպիսի փորձառություն կարող ես ունենալ, այնպիսի զգացողություններ կարող ես ապրել, որ ինչ ոչ մի տեղ չես կարող ունենալ։ Հարգելի հանդիսատես, մի քանի րոպեից կսկսվի ներկայացումը, խնդրում ենք անջատել կապի բոլոր միջոցները։ Հիշեցնում ենք, որ ներկայացման ընթացքում արգելվում է ցանկացած տեսակի ֆոտո և վիդեո նկարահանում։ Մաղթում ենք հաճելի դիտում։I know some people think you should dress up, mm-hmm. but I think just wear whatever makes you comfortable. You're not going there to watch other people necessarily. Although in Elizabethan times they said it was the play was considered successful if people were actually watching it instead of all the other people, because they would go as a sort of social event. Thank you.
Got your love anymore.